2007-2008 թվականներին, երբ որ Արմավիայում շահագործում էր 5 Airbus տիպի արևմտյան, Airbus 320 տիպի օդանավեր, Երևան քաղաքից արվում էր 17 ուղղությամբ չվերթներ։ Արմավյան իրականում չէր փաստաթղթերով նա չէր հանդիսանում մոնոպոլ ընկերություն, մոնոպոլ փոխադրող, կարելի էր ունենալ այլ փոխադրող։ Դա ոչ թե Արմավիայի մենեջմենտի մարկետոլոգների սխալն էր, դա Միխայել Բաղդասարովի անձնական որոշումներն էին։ 2013 թվականից մինչև հիմա մենք այս պայմանում ունենք ընդամենը 4 հատ տեղական փոխադրողներ, կարելի ասել, նրանք ընդամենը գրանցված են, ոչ մեկ կանոնավոր չվերթներ չի շահագործում։ 2009 թվականից սկսած Արմավիայի հասույթից ամսական գումար էր հանվում։ Ինչ արեցին ռուսները, տեսան, որ մեր կառավարության աջակցություն բացարձակ չկա, ծանկացրին Air Armenia-ին, հետո կամ աստիճանաբար բարձրացրին, հիմա ասել այն գիծը, որից ավել իմաստ էլ չունի իրանց համար։ Երբ պետությունը հրաժարվում է իր իրավունքներից, դա հակապետական է։ Հիմա կիմանաք ինչու համար փլուզվեց Արմավիա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։